Ուրեմն, գրավատների կողմից 20,000 դրամից ավել վարկերը տրամադրվում բացառապես անկանխիկ ձևով նախադասությունը հանում ենք եւ դրա փոխարեն մտցնում ենք հետեւյալ նախադասությունը։ Գրավատների կողմից վարկերը տրամադրվում են բացառապես անկանխիկ ձևով 22 թվականի հուլիսի 1-ից 80,000 դրամից ավել տրամադրվող վարկերը, 23 թվականի հունվարի 1-ից 50,000 դրամից տրամադրող վարկերը եւ 24 թվականի հունվարի 1-ից նոր արդեն վերադառնում են 20,000 դրամի առաջարկին։ Ովքեր են կողմ այս առաջարկին? 4 կողմ, 5 կողմ, 5 կողմ, դեմ ձեռնպահ չունենք, շնորհակալ եմ։